Նախորդ տարի հուլիսին Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդն ու Air Arabia ընկերությունը հայտարարեցին Հայաստանի նոր ազգային ավիաընկերության գործարկման համաձայնագրի մասին։ Երբ 2013 թվականին փակվեց Armavia ավիաընկերությունը, Հայաստանը չուներ ազգային ավիափոխադրող։ Ազգային փոխադրող ունենալու գաղափարը կյանքի կոչելու համար Հայաստանի կառավարությունը հատկացրեց 10 միլիոն դոլար։ Տարօրինակն այն էր, որ Fly Arna-ի բաժնետոմսերի 51%-ն անցնում էր Air Arabia-ին, իսկ մնացած 49%-ը Հայաստանի կառավարությանը։ Հունիսի 10-ին, երբ Fly Arna-ի առաջին օթանավը ժամանեց Երևան, Նիկոլ Փաշինյանը այն համարեց մեծ ձեռքբերում և հայտարարեց, որ ավելի ու ավելի շատ օթանավերի վրա կհայտնվեն մեր պետական դրոշի երանգները։ Fly Arna-ի կառավարումը պայմանագրով հանձնվեց արաբական կողմին, բայց չգիտես ինչու ավիաընկերությունը համարվում է Հայաստանի ազգային ավիափոխադրող։ Մեզ ամեն ինչը փուչիկ է, այն նույն փուչիկն է, ինչ որ մենք հայկական տիեզերք ենք նվաճում, հայկական սպուտնիկ ենք թողել, ինչ որ մնացած ամեն ինչ, ինչ որ դեմոկրատիայի մասին խոսակցությունները, այդ ամեն ինչը փուչիկ է, փուչիկ։ Ազգային փոխադրողը տեղական օրենքներով ստեղծված տեղում աշխատող տեղական շուկայի միակ կամ հիմնական ավիափոխադրողն է, որը որ հանդիսանում է այդ շուկայի կարգավորման գործի։ Fly Arna-ն իր մի համալրտով հանդիսանում, թե մոլդավական ավիաընկերության ֆիլիալ Fly One Armenia, թե վրացական ընկերության մասնաճյուղ ավիակամպանիա Armenian, որ մեկն է հանդիսանում շուկայի կարգավորող ազգային գործի, ոչ մեկը։ Իսկ դա գրված է Կავկասիական ավիացիա միջազգային կազմակերպության 76-26 փաստաթղթի 5-1 գլխում, թե ինչ է նշանակում կոնկրետ ազգային փոխադրում։ Այսինքն, այս ամեն ինչը, այս տունտունիկը, այս խաղերը, այս տեղի ծնդից փող դրսնելը, իրենց միակ ձեռքբերումն է։ Ու դա անվանել ձեռքբերում, ասենց հայտարարել, մենք ճիշտ ուղու վրա ենք, մենք միջազգային ստանդարտներին համապատասխան, ես իմ հեսա ես կանենք, են կանենք, կարող էև անել, բայց ինքը դրա հետ կապ չունի, Նիկոլի կառավարությունը դրա հետ կապ չունի, կապ ունեն մարդով, որ հիմա նշանակված է Տաթևիկ Ռևազյանի տեղակալ, ավիացիայի հին գործիչ Խաչատրյան Նիրանը, և եթե նրան չխանգարեն, նա կարող է մի երկու տարում մի բան անել, հակառակ դեպքում ոչ մի ձեռքբերում չի եղել, եղել է եղածի կորուստ, եղել է եղածի քայքայում, եղել է եղածի խայտառակում, եղել է գոյություն ունեցողի ոչնչացում։ Հայաստանի կառավարությունն ազգային ավիափոխադրող հիմնեց արաբական Air Arabia ընկերության հետ, իսկ ինչու ոչ հայկական ընկերությունների հետ, հատկապես որ վերջին տարիներին հայ մասնագետների կողմից բավականին հետաքրքիր ու հեռանկարային առաջարկներ են արվել կառավարությանը, սրանով մերժվել են տեղում ազգային փոխադրող ունենալու, հայ մասնագետների ներուժը օգտագործելու, նոր աշխատատեղեր ստեղծելու հնարավորությունները։ Ես երբոր կառավարությունում էի աշխատում, ես մրցակցություն էի ստեղծել Boeing-ի և Airbus-ի միջև։ Մի քանի ամիս Boeing-ի հետ ես ծրագիր եմ մշակել, ինչ ուղղություններով, ինչքան ուղևորներով կարելի է թռնել։ Ես դա ներկայացրել եմ ժամանակային ղեկավար Փաշինյան։ Համաձայնեցրել եմ, որ իրենք մեզ օթանավեր տրամադրեն։ Airbus-ն եկել Boeing-ից հետո, Airbus-ը եկել է մեզ առաջարկ անելու նախագահ Արմեն Սարգսյանի միջնորդությամբ։ Հանդիպում տեղի ունեցավ տարածքային կառավարման նախարարությունում, որից հետո նրանք ինձ տարբեր առաջարկներ արեցին, տեսան, որ իմ ծրագիրը այդ ուղևորափոխադրումներին հայկական ավիաընկերություն ստեղծելու լրիվ ռեալ է։ Airbus-ին ներկայացրած իմ ծրագիրը ողջունվեց, ընդունվեց, հենց մոտավորապես մի շաբաթ 10 օր հետո Հայաստան ուղարկեցին 8 Airbus 220 օթանավի գնման պայմանագիր։ Պայմանները այնքան լավն էին, լիզինգով 10 տարով օթանավ են մեզ տալի, ավելի լավ գնով, ավելի մոտ 40% ավելիժան, կամ 737 Boeing-ներ, և ծրագիրը պատրաստել աշխատելու։ Երբ որ ես վարչապետ Փաշինյանին ներկայացրեցի այդ պայմանագիրը, ասի արձակուրդից ես եմ գրել, ասես նայես գրես, ասես ինձ քեզ տամ։ Եթե ես առաջարկել եմ մի ծրագիր, որտեղ որ պետության ներդրումը շատ քիչ էր ելնելու, սկզբից 3-4 միլիոն էր ելնելու, հետո դրա բազմապատիկը վերադարձվել էր մոտ կես տարվա ընթացքում, սեփական օթանավերով, սեփական մասնագետներով, նույնիսկ եթե դու դրսից մասնագետները սրավիրում բարձր բարձրացնում ես, դա քո վրա ավել էժան է նստում, քան ինչ որ ընկերության հետ 49%-ով ընկերություն կազմելու քեզ ազգային փոխադրող հայտարարել, լոկոստերը ոչ մի ընկերության հետ չի աշխատում, այսինքն ոչ մի դասական ընկերություն, որը որ տարանսիտ թռիչքներ եւ տոմսերա քեզ վաճառում, տրանզիտ տոմսերա վաճառում, չի աշխատում լոկոստ ընկերության հետ,
չի աշխատում ու վերջ, որտեղ նրանք չեն տալի այն որակը, սպասարկման եւ այն վստահությունը, որ նրանց հետ աշխատեն։ Ոնց կարա low-cost փոխադրողը լինի ազգային փոխադրող, որը ի սկզբանե գաղափարապես պետք է լինի շուկայի կառավարման ազգային գործիք, ոչ մի ձևի։ Ես այդ ամենը փաստագրացնում եմ եւ արխիվը մոտս սպանում եմ։ Եվ այդ ամենը ես դատարանում ներկայացնելու եմ շուտ թե ուշ, որովհետեւ չի կարա ասենց կառավարությունը գոյություն ունենա երկար։ Օրեր առաջ Խաղավիացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանը հայտարարեց պաշտոնից հեռանալու մասին եւ իր ամենամեծ ձեռքբերումը համարեց Flyarna-ի ստեղծումը, այնինչ այս ընթացքում նրա ամենամեծ չակերտավոր ձեռքբերումը Հայաստանի Խաղավիացիան Եվրամիության սև ցուցակ գցելն էր ու 35 եվրոյով Հռոմում սուրճ խմելու խոստումը, որը սակայն Ryanair ընկերությունը թողեց որպես այսպես կոչված հայկական երազանք։ Low-cost ընկերությունների աշխատանքի principle-ը հետեւյալն է։ Նա ոնց է այժմ արժեք առաջարկում։ Օթանավը ունի ինքնարժեք։ Օթանավի թռիչքի արժեքը կազմում է նրա հենց օթանավի վարձակալությունից, ֆրախտից, որի մեջ մտնում է օթանավ, անձնակազմի վճար, տեղսպասարկման վճար, ապահովագրությունների վճարը։ Կազմվում է նավթի արժեքից, կազմում է նավիգացիոն, ամեն երկրի տարածքով անցնելուց վճարում ես նավիգացիայի գումարը, իրենց օտային տարածքը կառավարելու էմիսիաների, իրենց օթային տարածքում արտանետումների բանի արժեքն է, հա, եւ օթանավականային ծախսերից, դա ուղևորների սպասարկումն է, թռիչքի վայրիչքի արժեքն է, տեղի նավիգացիան է եւ այլն։ Դրանք կազմում են մոտավորապես այդ տիպի օթանավերի արժեքը 7500 դոլար, եվրոպականներն է մոտավորապես 7500 եվրո։ Հիմա ու ժամանակ թռիչքը կոնկրետ Հռոմ կամ Միլան, ու ժամանակ թռիչքի ինքնաշիկը մոտ 60000 դոլար։ Եթե ես ամենաքիչն եմ ասում, իրենց օթանավերը 189 նստատեղ ունեն։ Հիմա եթե դու 189, 190 ուղևոր 200 դոլարով ծախես, դա 38000 դոլար է։ Այսինքն ինքնաշիկից 20000 պակաս է։ Ինչ որ մեկը պետք է այդ փողը տա, կարող ես այդ փողը տաս, որ մարդկանց աշխին թոս փչես, որ տեսեք, ես 35 դոլարով թռիչք եմ կազմակերպել։ Այդ ընկերությունները թռիչքները չեն կատարում այն պայմաններում, երբ որ իրենց ձեռքը փչի։ Անչի այդ թռիչքը չկատարվեց 35 եվրով կամ 50 եվրով Հռոմ կոֆե խմելու գնալ, հա, ոնց որ դիլիջան ես գնում։ Չկատարվեց, որովհետև Ryanair-ին ձեռք չէր տա։ Բայց նրանց գումար ստացել են։ Ինչքան էլ որ կառավարությունը կամ անիվը շխտի, ես կարամ պաստատում, նրանք գումար պահանջել են։ Ոչ մի ընկերություն վնասով չի աշխատում։ Նրանք ինքնարժեքի ցածր թռիչք չեն կատարի, երբեք չեն կատարի։ Չստացվեց, որովհետև տեսան, որ անհեռան է կարա։ Չստացվեց, որովհետև ի սկզբանե շատ հասարակ բան է, այսպես 5 միլիոն տալիս եմ, 1 միլիոն ինձ հատկապես անում, ուսո կարաս թռնես, կարաս չթռնես, կարևորը որ պետական գումարներ կամ պետության կառավարության ձեռք տակ գտնող գումարներ։ Սա հայտարարություն չի անձնագործության մասին, սա կասկածներ է, որը որ դատախազությունը պարտական է ստուգի։ Ընդ որում ես այս ներկայացրել եմ դատախազություն մի շարք փաստերով, ինձ ուղղակի չորով մերժել են։ Ես կոնկրետ հանցագործություններ եմ ցույց տվել, փողերի գումարի տալան եմ ցույց տվել։ Դատախազությունը ինձ չորով մերժել է, աննկնելով, որ ողջամի հավանականություն չկա այնտեղ հանցագործություն գտնելու։ Այս նույնը հիմա եթե ես դիմեմ, այդ նույն բանը նույն պատասխանը տալու եմ, որ ողջամի հավանականություն չկա։ Էհա չկա, դուք ասեն, այդ փողը տվել են Ryanair-ին, թե չեն տվել։ Եվ Ryanair-ը թռիչքներ չկատարելով այդ գումարը վերադարձրել է, թե չի վերադարձրել։ Սա էլ կարելի է պարզ-բաց հայտնել։ Եթե չի վերադարձրել, ուրեմն Ryanair-ին տալիս են եվրո դատարան։ Հակոբ Ճաղարյանը Հայաստանի Խաղավիացիայի վերջին 4 տարիները համարում է կորուստների ու բացթողումների տարիներ, վստահեցնում է ոլորտից չհասկացող մարդուն ղեկավար նշանակելը թանկարժեցավ Հայաստանի Խաղավիացիայի համար, ոլորտից հեռացան լուրջ մասնագետներ, փակվեցին հայկական ավիաընկերություններ, Հայաստանի գրանցումից դուրս եկան մի շարք օթանավեր, Խաղավիացիան հայտնվեց Եվրամիության սև ցուցակում, իսկ ավիացիոն իշխանությունները որևէ քայլ չարեցին իրավիճակը շտկելու համար, նույնիսկ մերժեցին այդ նպատակով աուդիտ անցկացնող եվրոպական ընկերությանը մի քանի ամսում տրամադրել հանձնարարականների կատարումը փաստող անհրաժեշտ փաստաթղթերը։ Այս կառավարությունը, Նիկոլի կառավարությունը, իդեմս այդ ոլորտի կարգավորողների, իդեմս այդ ոլորտի ղեկավարի, վայ ղեկավարի, ուժ ու եռան չեն խնայում
ամբողջ ավիացիան սև ցուցակ գցելու, ամբողջ ավիացիան քայքայելու, ոլորտի համակարգի քայքայումը ապահովելու, դրանով դրանից բացի Հայաստանում ավիաներկերությունները փակելու, որովհետև դա խանգարում է իրենց պլաններին low-cost ընկերությունների վրա ստավկա դնելուն։ Low-cost ընկերություն են բերել 5 միլիոն եվրո փողը ուզում նա։ Իմ մոտ կան նրանց բաժները, թե իրենք ինչ են ուզում ամեն ուղևորի համար սուբսիդավորման։ Ինչի համար, որ հայկական ավիաներկերությանը երբևիցե սուբսիդավորել են, չես իռլանդական ընկերությանը սուբսիդավոր։ Դա եղել է տունտունիկ, դա եղել է ժողովրդի աչքին թոսք չէ։ Հիմա դուք ինձ հարցնում եք. Ինչ առաջընթաց կամ ինչ ձեռբերումն են։ Ես կանեմ եք ինձ ձեռբերում։ Ձերբերումն ենա, որ չունենք ավիացիոն իշխանություններ, ձերբերումն ենա, որ չունենք համակարգ, որը որ ընկալելի է համաշխարհային կամ եւ եվրոպական տարածաշրջաններում, մարդիկ չեն ընդունում մեզ որպես եկեղեցի։